գեղազդիկը նվիրված ամբոստ, վատը չներող, լավին սիրող, դա հատկանիշներին, որոնք հատուկ էին Սաստուցի տղամարդում, դրանք նա պահում էր, պապանում էր սրբորը։ Չնայած նա որ նա իմ հայրն է, բայց պետք է ասեմ, որ շատ շատ լավ անձնազոհ գործողություններ է արել։ Ասում եմ, թաբ երեխեքը, որ գալիս էր ինքը թաղ, մի անգամ էլ մի բեմպեով երեկե, երեխեք ուրախացել էին, հելել էին տանկի վրա նստել, բան ինքը քշում էր, բան ուրախացել էին սաղ երեխեքը, ինքը երեխի հետ երեխա էր, մեծի հետ մեծ էր, այդ բնավորությամբ էր մարդ էր։ Թեկուս 10 գնդակ խփեն ճակատիս, ես հայի վրա զենք չեմ բարձրացնի։ 20-րդ դարի արյունալի օրերը Միքայելյանների տոհն ապրել է գաղթականի պես։ Սասնա գավառից հաստատվել են աշտարակի շրջանում։ Մեր պապերը եկել են Արևմտյան Հայաստանից, գաղթել են Դաժանց ու Թուրքիայից, Մազապուր ձեռներով հասել են Արևելյան Հայաստան, մի քանի հոգի, մի քանի մարդ տեղավորվել, ապրել են աշտարակի լեռնարոտ գյուղում, նախկին Մաղդա։ Գեղազնիկի հայրը Արմենակը երկար տարիներ նախագահում էր գյուղը, 5 որդի ուներ, 2 դուստր։ 50-ականներին Հայաստանի կառավարությունը որոշում ընդունեց բարձր լեռնային գյուղերի բնակչությանը, հատկապես խոցելի էին Թալինի և աշտարակի շրջանները տեղավորել ցածր լեռնային գոտում կամ Արարատյան դաշտավայրում։ Ու թեև լեռներին սովոր սասունցիներ ամբոստացան, բայց եղան անհատներ, հատկապես բազմանդամ ընտանիքներ, որոնք իրենց հանապազորյա հացը վաստակելու, օջախը շեն պահելու համար ստիպված եղան լքել բնակավայրը և հաստատվել աշտարակի շրջանում։ Գաղթացների շարքում էր նաև Մաղդեցի Արմենակը։ Գեղազնիկը նրա առաջնեկն էր։ Գեղազնիկ Միքայելյանը ծնվել է 1951 թվականի նոյեմբերի 16-ին աշտարակի շրջանի Մաղդա գյուղում։ Դեռ մանկուց Արագածի փեշին հպարտ կանգնած սասունցին տարեցների կարոտերքերն ու ռազմերքերը լսեց, Արաբոյի և Գևորգ Չաուշի, Անդրանիկի և Մախրուտոյի մասին հյուսված լեգենդներին քաջատեղյակ եղավ։ Գեղազնիկին ճանաչել եմ շարժումից բավականին առաջ, իմ արվեստամոցը Սասունիքում էր, և պատական ես հանդիպեցի իր հետ, ու դրանց հետո Գեղազնիկը դարձավ մշտական իմ արվեստամոցի այցելուն։ Խոսում ենք շատ թեմաներից, դե բնական է, երկուսս էլ գաղթականի Արևմտյան Հայաստանից եկած մարդկանց որդիներ էինք, մենք ունեինք ընդհանուր թեմա, որը հավասարապես ուզում էր մեզ, և դա շատ կարճ ժամանակամիջոցում բերեց մտերիմ ընկերության։ Ռանչպարների կանչը նրա սեղանի գիրքն էր։ Զարմացած ծնողները տեսան, թե ինչպես մի օր կեսգիշերին Գեղազնիկը հարազատ պատմություն տարանո գիրքն էր կարդում, ու ինքն իրեն խոսում։ Նա մտոք Անդրանիկի հետ մասնակցում էր Առաքելոց վանքի կռիվներին։ Մտոք Գևորգ Չաուշի հետ Սուլուխի կամուրջի մոտ քրդի ու թուրքի դեմ էր կռվում։ Մտոք։ Ու մինչ եղբայրները, Ժյուլ Վերն ու Կիրակոսը, պայքարն ու սոսը կհետաքրքրվեին, թե իրենցից մեծ, իրենցից առաջ ծնված այս գիրքը որտեղից է ձեռք բերել։ Գեղազնիկը նրանց առանձին ցույց էր տալիս Սասունցի մշեցի հին հայդուկներ, Հրայր Դժողքի, Մխոշահենի, Մորուկ Կարոյի լուսանկարներն ու հայտնում իր սրտի փափագը։ Որ ձի ունենամ, անունը Ասլան կդնեմ, Անդրանիկի ձի ու անունն է։ Եվ իրոք, այնքան շուտ անցան տարիները, այնքան շուտ զգաց ձի ու զենքի կարիքը, որ ինքն անգամ չէր պատկերացնում։ Մինչ այդ բազմանդամ ընտանիքի հոգսը թեթևացնելու համար խոպան էր մեկնել։ Մոլդովայում Սվաղչի գաջը գործ էր։ Այստեղ էլ ծանոթացել էր Մոլդովուհի Էլմիրայի հետ, ամուսնացել ու վերադարձել հայրենիք։
հոր ու մոր սրտով չէր։ Սասունցին օտար ազգից գնիկ ինչու պտի բերե։ Ընտանիքը խաղաղվեց։ Եկավ գեղազնիկը եւ հոր ու 4 եղբայրների ու 2 քույրերի հետ Սասունիկ սովխոզում հող մշակեց։ Խաղողի այգիներում էր։ Գնացել ենք Խարկով։ Ընդրանից հետո գնացել ենք Բելգարոդսկայի օբլաստ։ Մենք ընդեկ ծանոթացանք։ Ինքը գերեկոն Սամոլսկայի Պտյովկա առաջա դենցայելի։ Գնացել ենք ընդեկ ծանոթացանք, հետո եկել ենք Հայաստան։ Ընդ շատ տուր եկավ Հայաստան, բավջե առաջ օրվա, ոնց որ ես զգացել եմ, որ իմ ազգի մեջ, նա ուրիշ ազգի մեջ չենք։ Շատ սիրեցի, ճիշտ է, հայնը շատ-շատ եմ սիրեցի, մինչև այսօր էլ ես կարնամ յոլա կնամ, ժողովրդի հետ, որ եկել եմ առաջ մի երկ-երեք օրը կեսարս, ճիշտ ասած չի ուզեցի, որ բան, Եդո քեսուրս գնացել է 5 դուբրոց սովորում է բանը 10 ելելը։ Խնդրել է որ կա երեքուն պետի պերենզը որպես տեղը Իրանստուն, եգել է 10 տներ սա խավակել է, եգել է ու շատ լավ ընդունեցինք, շատ լավ ընդունեցինք, սկզբից չէ, չի ուզեցին, պասիս չեմ տեսես, ես դրանցը դու լսել եմ ես, բաներ, որ ինք չի ուզեցին, Հետո կամաց-կամաց շատ սերեցը, ճապիս տուր սերեցը, շատ-շատ սերեց ընձը կեսարս։ Երբ Մոլդովայից վերադարձավ հայրենիք, տեսավ, որ Երևանի օպերային թատրոնի ընթարցակ հրապարակում ասեղ գցելու տեղ չկա։ Հազարների պարզած բրունցքը մի նպատակ ուներ՝ Արցախ աշխարհի ազատագրումը։ Իրար հետ մտանք շարժում, ինչ որ տեղ նաև ես նպաստեցի, ու դեռ շատ շուտ զգացվեց նրա հոգու կրակը, որ նա հումք էր, պատրաստի, համապատասխան ժամանակում նա կարող էր բռնկվել վարոտի պես, իր էությամբ համարձակ էր, շիտակ, ազնիվ, ուղիղ, և բնական էր նա չէր կարող 88 թվականի իրադարձություններից ինքը հեռու կանգնել։ Թեգուզև այդ արվեստանոցային զրույցների ժամանակ զգացվեց, որ գեղազնիկը քաղաքականության մեջ իրատեղը չէր որոնի ու չէր գտնի։ Գեղազնիկը սկզբական շրջանում ինձ չէր թողում, որ ես իր հետ մասնակցեի մարտերին, քանի որ ես լավ էի տիրապետում ձինագործությանը, ես այդ ընթացքում կիսավորտիչներ գործարանում ուսումնական ավտոմատները վերանորոգում, դարձում էի մարտական, փորձարկում և ուղարկում է իրանց։ Ինք այդքան ամեն ինչը տեսնելով շատ էր ուրախանում և միջայլոց ասեմ, դրա այդ մեկտեղ, որ ուղարկում էինք, նաև կարողանում էինք փամփուշներ հայտայտել այստեղից, այնտեղից, որ ուղարկում էինք, ինքը ավելի շատ դրա համար էր ուրախանում, որ տեսնում էր ավել փամփուշ կա, զենքերը նորմալ են, ինքը շատ էր ուրախանում։ Իր այդ անմիջականություն ու բանը շատ ջահելների հանեց ոտի, ով իր հետ ծանոթանում էր, ուզում էր, որ միշտ իրա կողքին էր, ասենք, թեկուս մարդ ժամանակ է միշտ երկով էր ինքը, ժպիտը դեմքին, երկելով, միշտ տենց աշխուշ բնավորություն ուներ, հոլորսը շատ էինք սիրում հարկում իրա։ Պապերից անցած ֆիդայական ըմբոստացող արյունը եռաց, ներգրիցավը նրան իզեն կոչեց, վերադարձավ աշտարակ, եղավ օջունում։ Օֆոն և մյուս Սասունցի տղերքն էլ էին զենք վերցրել։ Աշտարակցի Աշոտ Իսկանդարյանը, շոֆեր Մուկուչը, Վաչիկը, Աշոտը։ Բոլորն էլ գեղազնիկի պես միջամփա են տեսնում։ Միայն զենքով կա հային փրկություն։ Եվ կազմվեց, հիմնվեց աշտարակի հայդուկների երկրապահ ջոկատը, որը գեղազնիկ Միքայելյանի հրամանատարությամբ առաջին մարտական մկրտությունը ստացավ Կորնիձորում, Հադրութում։ Նոյեմբերանով, որ դեսանտ իջեցրեցին, դեսանտ հենց պարաշուտով իջել էր իր մոտ։ Ասել ենք, դե մենք չենք եկել, թե ուրիշ ինչ-որ բանի համար, այլ մենք եկել ենք, մեզ այս մարդն ա պետք, մեզ չավուշն ա պետք, չավուշին պետք բռնենք մենք, հատուկ ոնց որ սպեց բանով եկած էլ ներ, դա ասել ա տղեք, չավուշը մի ես իմ ուրախ ասել, բան հլա որ իջել ես, հլա համբերա, գրպանում բանից փոքր շշով կոնյակ ուներ, միշտ պահում էր մոտը, որի հատ լավ պասատ կա ես, արի արի բաժակ խմենք, հետո բան կանենք, լոծում խոնցում ինք արանքից թերնում այլի։ Գեղազնիկին ապո էին կոչում։
Կորիսում նրա առաջին հարվածի ուժը զգացին ոչ միայն փախչող նահանջող թուրքերը, այլև ընկերները։ Ինձ թուրքի գնդակ չի կպչի, գեղազնիկի այս զգացողությունը հավատ ու միաժամանակ քաջալերանք էր ջոկատի անդամների համար։ Ուրեմն ասում է աշտարակի 4-րդ դպրոցի կողքով երեխաներ տեսնում են արդեն մասամբ չաուշ հասկացողությունը կպել էր գեղազնիկին։ Երեխեքը վազելով մոտում են աշակերտները դպրոցի, բայց ձյաձյա ձեր հրացան իսկական է, կկրակի, ասում, իա, հիմար չկրակի, ու մի մակազին օդի մեջ կրակում է, դե ճիշտ ասած այդքան էլ հեշտ չէին կարողանում այդ զենքու զինամթերքը ճարել, բայց գեղազնիկը իր ծեսը կատարում էր, կրակերը գեղազնիկի ծեսն էր։ Ու այդպես նիստերի խորհուրդների ժամանակ էլ նորից ասում էինք, ախր վերշտուր, ախր այդ արյան գնով ենք ճարում, դժվարությամբ ենք ճարում, հա, էլ չեմ կրակ։ Դուրս էր գալիս, հենց նիստը վերջանում էր, դուրս էր գալիս մուտքի մոտ, էլի մի օջեր հետ գնում էր մի կրակոց, ինքը այդ ձայնից երևի հաճուկ էր ստանում, և գուցե դա իր համար մանգավարություն էր, փորձում էր մարդկանց դաստիարակել, որ կարել է նաև հույսը դնել սեփական ուժին ու սեփական զենքի վրա։ Երևի դա իր փիլիսոփայությունն էր։ Ջոկատի տղերքը գեղազնիկին էլ ապոչ ասացին, չաուշ էին ասում։ Երբ դադարեցին կրակոցները, մի քանի օրով Չաուշը տուն եկավ։ Տեսնելով, որ Հայաստանում ամեն ինչ խառնված է, կինն առաջարկեց երեխաների հետ որոշ ժամանակ գնալ Մոլդովա, իրենց գյուղ, Բոլբոկա։ «Քեզ ինձ հետ ոսկեպար, երաս կտանեմ, բայց Մոլդովա չէ», ասաց Չաուշն իրեն հատուկ առոգանությամբ։ Սասնո բարբարին նիստուկացին նոր տիրապետած կնոջը, Էմիլիային, ոչինչ չէր մնում, քան համաձայնել ամուսնու վճռին և մնալ։ Ինք որ քնասել է, էլ ինձ չի ասացը, ոչ մի բան ես չգիտե, հինք քնում է քշերներ, դա աշտարակում սարկումի չիշտ ասացը, ձենքն էր սարկումի, ես որ տենում եմ, որ հինք ասում է, գեղազնի գասան, դու մինչև մի անտատ գալիս է, դու նաև մի ինչ ես ստացվա, որ դու քշերներ չես գալիս է, ոնց որ ես չիշտ ասացը, ուրիշ բան էր կասկարզում է իր ավրեն, ասում է, արդենց բան չասաց, ասացը, ես կզը չեմ ասը, այդ ապացը, չէ, ստեք սիկրետի բան կգասը, ես կեզը ոչ մի բան չեմ կարնա ասեմ, ու չի ասես, մինչև մի օր չի ասացը, ես չայնացավ, ասես, չէ, որ ադենց ագասեմ, ես կտողիմ ու կնամ գասեմ, ինչի գասա չես գալիս քշերներ, դա մի չորսին կամիս քշերներ չի գալիս է տուն, ասես, ես կզասեմ, բաց հանգարձ, դուրս ոչ մեկն, ոչ մի բան չակա, ասես, մենք պատրաստում ենք ձենք, պատրաստում ենք, ասես, այյանձի կիզա, որ ադենց շուտ ասա, ինձ ինչ չկասկազեն ես կվեն, հենց կսես կնդրասես, մյուս անգամ ադենց պանիս չեմ ես չկասկազես կ Եղել եմ ընդամենը 1 տարեկան, երբ հայրս մահացել է։ Հիշողությունները դա մայրիկիցս է ամեն ինչ գալիս։ Պատմել են, որ շատ լավ մարդ է, չնայած նրան, որ նա իմ հայրն է, բայց պետք է ասեմ, որ շատ լավ անձնազոհ գործողություններ է արել։ 1990 թվականի օգոստոսն էր։ Հայաստանի քաղաքական մթնոլորտը շիկացած էր։ Խորհրդային Կրեմլն ու նրա բանակը ամեն կերպ ձգտում էին, որպեսի դահիճն ու զոհը Ադրբեջանն ու Հայաստանը հաշտվեին, հաղթողներ ու պարտվողներ չլինեին, չխախտվեր Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Գարբաչովի ցուցումներ։ Թուրքի ուզածը հող է, իսկ հողը ուժ է, օջախ, հայրենիք, ով կզիջի իր տունը, իր հողը, իր թշնամուն։ Թե զենք չվերցրիր, Զանգեզուրն էլ Նախիջևանի պես կթուրքանա, Ղարաբաղում էլ Երագույնի փոխարեն կիսալուսնի կանաչը կփոխ-փողա, ասում էր Չաուշը։
Գեղազնիկն ու Վիտյան օգոստոսի 28-ին Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագիրը ընդունելուց 5 օր հետո ստանձնում են Հայաստանի Հանրապետության վերադասների ցուցումը, բանակցելու Հայոց ազգային բանակի ղեկավար անձնակազմի հետ։ Առանց նախնական համաձայնության և անցաթղթի, նրանք 1990 թվականի օգոստոսի 28-ի առավոտյան ժամը 6-ին ինքնավստահ մուտք են գործում Հայոց ազգային բանակի շտաբ։ Ժամապահի «չմոտենակ կկրակեմ» նախազգուշացումը նրանք արհամարում են։ Պատմության ականատեսներն ու վկաները հաստատում են, որ Զինյալ հերթապահը չի դրժում իր զինվորական երթումը։ Քիչ անց Վիտյայի և Գեղազնիկի ողբերգական մահվան լուրը ցնցում է ամբողջ Հայաստանը։ Հայաստանի Հանրապետության նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը նույն օրը հրամանագիր է ստորագրում՝ լուծարել Հայոց ազգային բանակը։ Շատ էր սիրեմ իր ազգի ժողովուրդը։ Ու մի բան, իր միտքը միշտ մի բանի մեջ էր, էլի, թե ուրախություններ, ասենք, նստած էինք հրամատուն կամ ինչ-որ մի տեղ մի բան էր ելնում, ինքը ասում էր, տղեկ, ես հայ ձեռավակ երտամ, լավ, ընդի թուրքի գյուլա չկպնի։ Միշտ այդ խոսքը ինքը ասում էր, օգտագործում էր։ Որից հետո, երբ այդ չարաբաստիկ պատմությունն եղավ, լուրը լսեցինք Եղազնիկի, բոլորս միանգամից հոդի կանգնեցինք, անտամագրվեցինք ու իրակի սա թողած գործը որոշեցինք շարունակել։ Ինքը ինձ նվեր տվեց, հուշ տվեց, ասաց ես կպահես մոտդ։ Ու հիմա այս մոտն է, այդ թվականից մինչև հիմա պահում եմ, իրա տված նա ճիշտ է, դադար գա, բայց քրքրվել է արդեն ու միշտ պահում եմ, միշտ իմ վրա է այս։ Երբ որ գնում եմ ծառայության, ես միշտ իմ հետ եմ տանում, տալուց ասեց աղբերս, այն ժամանակ չկար սենց բաներ, հազվագյուտ մարդկանց մոտ էր հետնում, տալուց ասեց աղբերս, ես կպահես ու կհիշես, որ ես չեղնեմ, ես միշտ մոտդ պահի ու պահում եմ մինչև առեսօրս։ Պայքար, հավատի և գոյության համար։ Հեշտությամբ ենք այս վերնագրով շարադրություն գրում, բայց հեշտությամբ չենք պատկերացնում կատարվածի և գրածի մասին։ Հաճախ ենք հավատի և գոյության մասին խոսում, բայց հաճախ չենք այն պահպանում։ Կռվեցին և զոհվեցին մի շարք ազատամարտիկներ, պայքարեցին հավատի և գոյության համար։ Հեշտությամբ եմ միտքը շարադրում, բայց հեշտությամբ չեմ պատկերացնում այն ցավն ու վիշտը, որ կրել են մեր հայրերը։ Ճիշտ են ասում, որ Աստված դրախտ է տանում նրանց, ովքեր պայքարում են հավատի և գոյության համար, իսկ նրանք, ովքեր գահին են ձգտում, ոչ հավատում, ոչ էլ գոյության մասին են մտածում։ Ես մի հերոսի աղջիկ եմ, որ իր կյանքը տվեց հայրենիքին, փոքր եմ դեռ, չեմ կարող կռվել, պայքարել հավատի և գոյության համար, բայց հոգուս վիշտը հանձնում եմ գրչից և տետրից, կռվում եմ ինքս ինձ, բայց կրում եմ այն ցավերը, որ հայրս էր կրել վիրավոր ժամանակ։ Եղազնիկի աճյունը հողին հանձնվեց Սասունի գյուղում։ Հայաստանի Հանրապետության նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը 1996 թվականի սեպտեմբերի 20-ի հրամանագրով աշտարակի երկրապահ ջոկատի հրամանատար Գեղազնիկ Արմենակի Միքայելյանին համազգային նշանակության բացառիկ ծառայությունների համար շնորհեց Հայաստանի ազգային հերոսի բարձր կոչում և հայրենիքի շքանշան։